Նոյեմբերի 8-ից Գյումրիում մեկնարկեց Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվող Երևանի օրերը Գյումրիում մշակութային ծրագրի վերջին փուլը։ Երևանի օրեր խորագրող միջոցառումները մեկնարկել էին Սանկտ-Պետերբուրգից։ Երևանի օրերը անցկացվել նաև Թբիլիսիում, Ստեպանակերտում, Վանաձորում։ Այս ծավալուն միջոցառման մասին վաղուց են քննարկումներ ունեցել, նշեց Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Վիրաբյանը։ Երբ քննարկում ենք 2019-ի բյուջեն, այդ ժամանակ արդեն մտադրություն կար Երևանի մշակութային կյանքը ներկայացնել Հայաստանի սահմաններում եւ Հայաստանի սահմաններից դուրս փակում ենք միջոցառումները 2019-ի Երևանյան օրերը փակում ենք Գյումրիում։ Սա շատ կարեւոր մշակութային միջոցառումների շարք է։ Նախ ցավոք սրտի Հայաստանի այլ քաղաքները հնարավորություն ունեն նման մեծամասշտաբ միջոցառումներ իրականացնելու սեփական բյուջեներով եւ այստեղ Երևանը իր պարտավորությունն ունի ձեռք մեկնելու մեր մյուս քաղաքներին, որպիսի երևանյան մշակութային կյանքը հնարավորություն ընձեռնենք նաև այստեղի հանդիսատեսին ունկնդիրը և ակնդիրը դառնալու, և կարծում եմ, որ այս համերգաշարերը, թատերական ներկայացումները, գրադարանների սեմինարները, վարպետության դասերը մեզ գալիս են ապացուցելի, որ մենք ճիշտ ենք վարվել, և ծրագիրը 2020-ին նույնպես շարունակական է լինելու։ Կյանքը ոչ այնքան լավ է, ոչ այնքան վատ, որքան թվում է։ Երևի կյանքի իմաստը հենց ինքը կյանքն է։ Երևի տիկնիկային բեմադրությանն ու համերգներին հաջորդեց Վարդան Աճեմյանի բեմում Պեր Ձեթունցյանի Փարիզյան դատավճիռ պիեսի բեմադրությունը։ Պիեսի գործող անձերից որևէ մեկը ցեղասպանություն չի վերապրել, չի տեսել ոչ իրուսպան, սակայն նրանք բոլորը ցեղասպանություն տեսածների, մահերի ու արհավիրքների միջով անցածների զավակներն են։ Երբ որ մեր հայ տղաներից ասալայի գրավում են Փարիզում թուրքական դեսպանատունը, հենց այդ իրական դեպքերի հիման վրա էլ նրանց ձերբակալում են, գնում է դատավարություն։ Բեմադրվել է 2015 թվականին, աշխատում են թատրոնի գրեթե մեծ մասը արտիստական կազմի։ Ինչու է ընտրվել, թերևս քաղաքապետարանը դիտարկել է որպես լավագույն ներկայացումներից մեր խաղացանկի և ընտրել է այս աշխատանքը, որով որ կներկանան Գյումրու հանդիսատեսին։ Ասալայի անդամներից Վազգեն Սիսլյանը կուլիսներում էր, դերասանական կազմի հետ հասցրել է մտերմանալ։ Պարոն Սիսլյանը չի սիրում, երբ իրեն հրամանատար են կոչում, փոխարենը խմբապետով պետք է դիմել։ Ամեն անգամ ընդհանրապես միշտ ներկայ եղած եմ, 59-րդ ներկայացումն է կարծեմ այսօր, ու ինչի չէ, ապրում եմ այդ բահերը, ու ամեն անգամ գողքից նայելով մտածում եմ նաև, ինչ ենք արել, ինչ կարող ենք ավելի լավ անել։ Երևանի օրերը Գյումրիում նախագծի եզրափակիչ համերգը կայացավ նոյեմբերի 10-ին Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի համերգով։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։